Բարև ձեզ։ DataPoint Armenia-ի վեբինարների ցանկում այսօրվա մեր հյուրն է Habet Madoyan-ը։ Habet, խնդրեմ ներկայացեք։ Բարև ձեզ, ես Habet Madoyan եմ, Մայստան Ամերիկյան համասանի տվյալագիտության ծրագրի ղեկավարը։ Այսօրվա մեր քննարկումը լինելու է data visualization-ների մասին կամ հայերեն ասած տվյալների պատկերման մասին։ Մինչև սկսել եք, ցանկանա մի քանի բաներ ասել մեր վեբինարի մասին։ Ընթացքում, եթե հարցեր կունենաք, կարող եք գրել մեր Facebook-ի մեկնաբանություններում live video-ի, մենք դրանք վերջում կփորձենք պատասխանել։ Իսկ եթե դուք մեր հետ Zoom link-ում եք, կարող եք հարցերը անձամբ վերջում հարցնել կամ իհարկե կարող եք chat-ում գրել եւ մենք դրանց կանդրադառնանք։ Իսկ մինչև սկսելը, Habet, մի քանի հարցեր ունեմ տալու։ Որպես տվյալագետ, որն է այս visualization-ների հետ կապված, որն է ձեր ամենից սիրելի գրաֆիկի տեսակը, plot-ը։ Տեսակը։ Տեսակը, հա, լինի heat map, լինի scatter plot։ Scatter plot, ինչու։ Նախ ինքը շատ պարզ է ու կարողանում է շատ պարզ մեսիջը հասցնել, այն մեսիջը, որը պետք է, բայց ինքը իրականում շատ առաջին հայացքից է պարզ, հա, այսինքն նույնը scatter plot-ը կարելի է այնպես փոխել, այնպես բաներ իր վրա ավելացնել, որ ինքը կարողանա մի քիչ ավելի բարդ ու ավելի կոմպլեքս գաղափարներ փոխանցել, հա, ասենք օրինակ, չգիտեմ, եթե մեծ ավալ ինֆորմացիայի scatter plot ենք սարքում, ոնդա գիտենք, որ կամ մեր լրացուցիչ պարամետր, որը պետք է կարգավորվի, հա, այդ ալֆա պարամետրն է, որ երբ կետերը շատ լցվում են իրար վրա, ասենք այդ կետերը պետք է ավելի թափանցիկ դառնան այնտեղում, որտեղ կետերի խտությունը քիչ է, ոնց որ խտությունը ցույց տա։ Ու բացի դրանից կան նաև եւս շատ այլ գործիքներ, sense ասած, խորամանկություններ, որոնք կարելի է scatter plot-ի հետ անել, որպեսզի ստանալ ավելի ինֆորմատիվ ու ավելի պետքական վիզուալիզացիա։ Այսա։ Ու հեշտ է scatter plot-ը արկել։ Իսկ R թե Python, ինչու։ Այդ ոնց որ հարցնենք մամայինս ավելի շատ սիրում թե պապային։ Նայած իրականում ինչ խնդիր եք լուծում, բայց ես սենց ավելի շատ R, ես սկսել եմ ամեն ինչ անել R-ով, հա, եթե ասեմ R ինչու R, որտեվ R-ը ունի տվյալների վիզուալիզացիայի աշխարհի թիվ 1 գործիքը, հա, ggplot 2-ն է, իսկ հիմա նույնիսկ Python-ի սիրահարները դրան կհամաձայնվեն։ Ամենա Python-ում շատ երկար եմ փորձել ինչ որ բան ստանան, որը գոնե մի քիչ մոտիկ կլինի ggplot-ին, ու ամենա լավ բանը, որ կարացել են ստանան, այդ ողակի matplotlib-ում մի հատ հրաման կա, որ գրում ես, թե չես խոսում, չիմա plt ggplot style, ու ինքը ողակի այդ grey background-ն է տալիս, արկում matplot-ը ggplot style-ի, որ մենք նայենք մի քիչ ուրախանանք, հա, այսինքն այդ երկու, մեկը ggplot-ը, մեկը dplyr-ը, եթե մարդիկ ովքեր դրանով աշխատել են, գիտեն, որ դրանք երկու լիբեր են արի, որոնց իմ կարծիքով որոնց հասնող չկա, հա, ու իրանք երկու ամենակարևոր բան են անում, ggplot-ը շատ դրամաբանական, իր grammar of graphics-ի միջոցով թույլ է տալիս հաստատ ստանալ ցանկացած տիպի վիզուալիզացիա ու գրաֆիկ, եթե ինչը դու կարող եք պատկերացնել կամ ոչ պատկերացնել, իսկ dplyr-ը թույլ է տալիս արդեն data manipulation անել, ելի օգտագործել ինչ որ շակի քերականություն։ Այդ տեսակից մի անիշանա կար, բայց միևնույն ժամանակ համաձայն եմ, որ կան որոշակի տիպի խնդիրներ, որոնց լուծման համար Python-ն ավելի նպատակահարմարական R-ը, բայց վերջին շրջանում այդ տիպի խնդիրները գնալով ավելի քիչ ու քիչ են դառնում։ Ոնց որ R-ը հիմա հետ է բերում իր դիրքերը, մի փոքր կորցրել էր, բայց հիմա հետ է բերում։ Ես էլ եմ ինքս R շատ օգտագործում, դրա համար ինձ համար շատ կարևոր է R-ի զարգացումը։ Մի հատ էլ հարց, դուք շատ եմ նկատել artist բառը շատ է օգտագործում, ու մենք ձեզ անգամ անվանում ենք artist, որն է ձեր համար ամենից, ասես, ամենից լավ artist-ը, ու որ դուք սիրում եք հետևում եք։ Տվյալագիտության մեջ։ Ահա։ Դժվար է ասել,
Բավականին դժվար է ասել, ես օրինակ շատ սիրում եմ Եղիկյան Գևորգի վիզուալիզացիաները, ինքը մի հատ սենց Python-ով ասարկել, օրինակ ինքը լավ չգիտի էլի, Python-ով մի հատ տենց գրաֆիկ ասարկել, որ անիմացիայի տեսքով ագնա, որը ցույց է տալիս Digitaxi data-ի վրա, ինքը ցույց է տալիս Երևան քաղաքում մեքենաների շարժը, հա, դու նշա սիրում տեսնում ես, ասենք գիշերվա ժամերին կենտրոնը մեկ է սկսել ամկանալ, հա, ասենք ուրբաթ օրերը այն pop street-ների բաների մոտ սկսում է շարժում առաջանալ, հետո տեսնում ես ոնց են մարդիկ սկսում տուն գնալ, ոնց են գալիս աշխատանքի, հա, ինքը տենց մոտ երևի 15-20 վայրկյանանոց սենց մի հատ կլիպ, հա, բայց ես ասում եմ, որ անվերջ կարելի է նայել 3 բանի, այդ վառվող կրակին, լսվող ջրին, հա, սենց ու Եղիկյանի հետ վիզուալիզացիան, կա սենց ուղղակի միասնես, սենց ստես, ժամերով նայել, ներվերա հանգստացնի։ Բայց իհարկե շատ տարբեր են, կախված նրանից, թե այդ պահին ինչ ես, ինչ տրամադրություն ունես, ես այդամ, այս թե ինչ կտեսնես։ Մենք դեռ խնդրել ենք, որ ձեր սիրելի վիզուալիզացիաները մեզ համար պատրաստեք մի քանիսը, քանի որ թեման հենց վիզուալիզացիաների կամ պատկերումների մասին է։ Եթե մեզ կարող եք ցույց տալ, ու արդեն կարող եք սկսել ձեր վեբինարը։ Շնորհակալություն։ Լավ, ինձ մի մարդ կեն ժամանակ տվեք։ Հիմա երևում է իմ պրեզենտացիան, երևում է։ Երևում է։ Ուրեմն, մեր ինչին է պետք ընդհանրապես տվյալների վիզուալիզացիան, ինչ ենք մենք սա սիրում, ինչ ենք մենք սա ուզում, որտեվ մենք կարողանում ենք տվյալների վիզուալիզացիայի միջոցով ինչ-որ միտք հաղորդել, հա, ու կարող ենք հաղորդել այնպիսի մի հատ միտք, որ երբ որ մարդը տեսնի, ինքը պետք է այդ մրգի զարմանա, հա, ինքը պետք է ասես նայ, ասի, wow, ոչ թե ասի wow, ոչ սիրուն գույները, հետո օրնամենտները դրած, sense ինչ-որ չգիտեմ խաչքարները, բան, այլ նաև ասի wow, իմ մտքով չէր անցել, որ sense բան կարա լինի, բայց հիմա այդ բանը ինքը տեսնում է։ Ու դա շատ կարևոր է, ու մարդիկ հաճախակի վիզուալիզացիաներն օգտագործում են լավ նպատակներով, մարդիկան իրանք օգտագործում են վատ նպատակներով, այսինքն կարող է այդ մեսիջը, որ փորձում են մարդկանց հաղորդել, հա, ինքը կարող ունենա շատ խիստ քաղաքական ենթատեքստ, հա, կարա ուղղակի պետք է, որ մարդիկ ինչ-որ բանի հավատան, հետևաբար իրանց տալիս են այն վիզուալիզացիան, ինչը որ իրանց որ կստիպի մարդկանց դրան հավատալ, հա, բայց ընդհանրապես ես հիմա ցույց կտամ այն վիզուալիզացիաները, որոնք իմ համար բավական հեղափոխական են եղել իմ պատկերացում աշխարհի գիտության եւ ամեն ինչի մնացած ամեն ինչի մասին, ու նաեւ ասեմ, որ հա, հիմա սկսենք առաջին վիզուալիզացիայից, սա հա, ի՞նչն է վիզուալիզացիայի վերջնական նպատակը, ինչու՞ երևի թե ցանկացած գիտելիք ճշմարտության բացահայտումն է, այսինքն գրաֆիկին նայելով մենք պետք է որոշակի ճշմարտություն տեսնենք, ու դա մեր համար պետք է բացահայտում լինի։ Սա երևի թե իմ ամենասիրած գրաֆիկն է, սա սարքվել է Հանս Ռոսլինգի կողմից, որը հիմա արդեն կենթանի չի, բայց վստահ եմ իր TED Talk-ը նայած կլնեք, եթե չեք նայել անպայման նայեք, եթե իր website-ը գիտեք, Gapminder-ը անպայման մտեք նայեք, բայց Հանս Ռոսլինգը մի մարդ է, որը ի տարբերություն մնացած շատ այլ համաշխարհային այսպես մտածողների գտնում են, որ մարդկությունը անթադ զարգանում է, ու մարդկության վիճակը անթադ լավանում է, այսինքն այդ doomsday-ը կանխատեսումները, որ հեսա աշխարհի վերջն է գալիս, բոլորը սոխաց են լինելու, չգիտեմ, էսա լինեն, չի իրականանում, մարդկությունը զարգանում է։ Ու Հանս Ռոսլինգի այս chart-ը, եթե նայեք այս գրաֆիկը, որ ինքը սարքել է, սա ի՞նչ է, սա faceted graph-ա, որտեղ երեք scatter plot, հա, մեկը քրիստոնեական երկրների համար, մեկը մուսուլմանական երկրների համար, մեկը այլ կրոնի դավանող երկրների համար, x-երի առանցքի վրա դրած է մեշիջի հաշվողանան, հա, ու y-երի առանցքի վրա դրված է ցնելիության մակարդակը։ Սա կարևոր է, որ եթե մենք սա վերցնենք, խառնենք իրար, մենք կարող ենք մի քիչ ուրիշ պատկեր ստանանք, հա, բացի դրանից ինչի է կարևոր, որ այն ժամանակ մինչև Հանս Ռոսլինգը այս բանը դրեց, հա, ընդ որում ասեմ մի բան կա, որ այնքան դուրս չի գալիս, եթե նայեք կետի չափսը, հա, այդ ինքը որպես էպսին բաբլ չարթ, հա, այդ բաբլի չափսը ցույց է տալիս այդ երկրի բնակության քանակը։ Ինչն է խնդիրը, որ շատ երկար ժամանակ կար այդ տեսակետ, ու ես անընդհատ այդ շատ տարբեր տեղերից լսում էի, որ
ինչ որ իմաստով պահպանողական շրջանակներից, որ այ հեսա մուսուլմանական երկրներում մնաց sense ներելության մակարդակը շատ բարձր է, հեսա իրանք գալու են, լծվելու են, չգիտեմ, քրիստոնեական աշխարհը կորելու է, որտեղ քրիստոնեական աշխարհում ներելության մակարդակը ցածր է եւ այլն, այսինքն ինչ որ այս պեսիմիստական կամ ապոկալիպտիկ ինչ որ պատկերացումներ մաներ ու անդադ այդ քննարկումները, որ մուսուլմանական երկրներում ավելի շատ է ցնելությունը, քրիստոնեական ավելի քիչ է, դա իրա վտանգները մաներ եւ այլն կա, ու երբ որ Հանս Ռոսլինգը sense բաժանում է 3 մասի, ու փորձում է ցույց տալ կորելացիան պաստորեն ցնելության մակարդակի ու եկամուտների մեջ ինչի հաշվող հնայի մեջ, մենք ինչ ենք տեսնում, որ իրականում ինչ կրոնական երկիր ուզում ես վերցրու, հա, կլինեն քրիստոնեական երկրներ, մուսուլմանական երկրներ, թե այլ կրոն դավանող երկրներ, ցնելության մակարդակը ակադարձ կապի մեջ է, մարդկանց եկամուտների մակարդակից, այսինքն ինչքան եկամուտների մակարդակը բարձր է, այնքան ցնելության մակարդակը ցածր է։ Այստեղ պատճառը հետևանքային մաս կապի մասին չենք խոսում, ընդհանրապես խոսում ենք կորելացիայի մասին, հա։ Ուսա գալիս է այդ միֆը ջարդելու, որ մուսուլմանական երկրներում ավելի շատ են երեխաներ ծնվում, քրիստոնեական երկրներում ավելի քիչ, չէ՞, այդպես չի, ուղղակի հարուստ երկրներում ավելի քիչ երեխաներ են ծնվում, աղքատ երկրներում ավելի շատ։ Դե ինչի է դա, լրիվ ուրիշ հարց է, դրա մասին կարելի է ժամերով կամ չգիտեմ օրերով վիճել, բայց փաստը դա է ցույց տալիս։ Եթե չեք կարդացել, շատ խորհուրդ եմ տալիս կարդալ Հանս Ռոսլինգի այս գիրքը, Factfulness-ը, ինքը շատ պարզ նմանատիպ գրաֆիկների, թվերի եւ այլ միջոցով ահագին լուրջ մտորումների տեղեկացես տալու, այ ինքը բարդ վիճակագրական անալիզ չի, ամեն շատ պարզ տեսագիտական, թե տեսոցիոլոգիական վերլուծություն։ Մյուս գրաֆիկը, որ կուզենամ ցույց տամ, Sir Francis Galton-ի հանրահայտ regression towards the mean in regression towards mediocrity in hereditary stature հոդվածումը, սա հրատարակվել է 1886 թվականին, թե չեմ սխալվում։ Սա այն ժամանակ է հրատարակվել, երբ որ դեռ կորելացիա բառը չկար, հա, ռեգրեսիա բառը վիճակագրական իմաստով առաջին անգամ օգտագործվել է այստեղ, այս հոդվածի մեջ։ Ու առաջին անգամ sense scatter plot-ի միջոցով, առաջին անգամ ինչ որ ռեգրեսիայի գծելու միջոցով Francis Galton-ը մեզ ինչ որ մի քեր ուզում փոխանցել։ Հիմա Francis Galton-ն ինքն իրանով էլ մի քիչ ոչ այնքան միանշանակ ընդունող մարդ է, որովհետև Եվգենիկայի կողմից է եղել եւ այլն, բայց եթե ցանկեք ինքը ասենք Charles Darwin-ի կուզենն է եղել։ Նաեւ ասենք բավականին հայտի մարդ, տեսակի վիճակագրության այն հայրերից մեծ ներդրում ունեցող մարդ։ Հիմա ինչ էր Գելտենը ցույց տա, ուզում ցույց տա, Գելտենն ուզում էր ցույց տա կապը երեխայի ծնողների բոյի եւ իրանց երեխաների բոյի մեջ։ Ու ինքը շատ հետաքրքիր բանի էր դուրս գալիս, որ ասում էր, եթե այդտեղ առաջին անգամ գալիս է արդեն սկսում ենք մոտենալ նրան, թե ինչ բանա կորելացիա, ոնց կարելիա կորելացիան հաշվել։ Ու ինքը ասում էր, որ համատում էր ծնողների բոյը միջինի հետ, հա, այսինքն մի բան, որ մենք բոլորս հիմա գիտենք, զիսկոր, զիսկոր էր հաշվում, առանց դրան անվանելու զիսկոր, հաշվում էր նույն զիսկոր իրանց ծնողների համար, ու ինքը ցույց էր տալիս, որ սովորաբար միջինում կոլոտ ծնողների երեխաները միջինին ավելի մոտ են լինելու իրանց բոյով, այսինքն մի քիչ ավելի բոյով են գալու, իսկ բոյով ծնողների երեխաները միջինին ավելի մոտ են լինելու վերևից, հա, այսինքն մի քիչ ավելի կոլոտ են լինելու։ Հիմա սա մի քիչ պարզ գաղափար է, բայց ինքը բերում է նաև մեզ են գաղափարին, թե ինչի է, որ հա, ինչ կլիներ, եթե հակառակը լիներ, հա, ասենք օրինակ բոյով ծնողների երեխաները միշտ ավելի բոյով լինեին, քան իրանք, իսկ կոլոտ ծնողների երեխաները միշտ ավելի կոլոտ լինեին, քան իրանց ծնողները։ Երբ որ ասում ենք բոյով ու կոլոտ, նկատում ենք միջինից բարձր բոյը, թե միջինից ցածր, հա, այդ դեպքում մենք ունենանք sense bimodal բաշխում, այդտեղ կլինեին շատ կոլոտ մարդիկ, անվերջ կոլոտացող, այդտեղ կլինեին ասենք շատ բոյով, անվերջ բոյովացող մարդիկ։ Գալտենի նպատակները ինքն չենքան էլ լավը չէին, ինքը Եվգենիկայի կողմնակից էր, հա, փորձում էր sense ինչ որ ուրիշ բաներ անել, բայց բոլորը ակերում էս գրաֆիկա առաջինն է, որը առաջին անգամ է, որ այդ ռեգրեսիա բառն օգտագործվեց, հա, ու առաջին անգամ է, որ այդ կորելացիայի գաղափարը տրվեց, ամեն դեպքում չկան ես գիտեմ։ Հիմա դրա համար ես միշտ իմ
համերակայացրել բոլոր դասերին, երբ որ խոսում ենք ռեգրեսիայի մասին, անպայման սկսում ենք գալտնի այդ ծնողների ու երեխաների բոյի dataset-ը, որտեվ մարդիկ ռեգրեսիա անդատ օգտագործում են, ենք չգիտեն դա որտեղից է գալիս։ Ու երրորդ գրաֆը, ճիշտ ասած, չեմ ասի, սա իմ ամենասիրած գրաֆերից է, բայց այս գրաֆը 2-3 օր առաջ եմ տեսել Twitter-ում, ենթադրում եմ, որ ճիշտ է։ Ենթադրում եմ, որ ճիշտ է։ Մի քանի past իրամիս ստուգել եմ, բայց ենթադրում եմ, որ ճիշտ է։ Հիմա սա ինչ ացույց տալիս, սա ամերիկան է, X-երի առանցքի վրա գնում է ժամանակը, 1970-ից մինչև 2010 թվական։ Մենք ունենք 3 խավ, այսպես ասած, հա, մարդկանց, high income, middle income, low income։ Ու մենք տեսնում ենք, թե ոնց է մասնաբաժինը high income-ի, middle income-ի ու low income-ի մասնաբաժինը ընդհանուրի մեջ փոխվում ժամանակի ընթացքում։ Հիմա հարց ձեզ, այս գրաֆիկի նայելով ինչ ենթադրություն կարանք անենք։ Ու ինչ է տեղի ունենք։ Դեր մեր չատում, եթե ինչ որ պատասխանում եք, կամ անգամ մեկնաբանություններում Facebook Live-ի։ Եթե ինքը պատ նկատեք էլի, մի պատ փորձեք այս գրաֆիկին նայեք ու դուք ձեր մեջ մտածեք, թե ասենք գլոբալ, չգիտեմ, հասարակության համար, տնտեսության համար, պետության համար կամ չգիտեմ, ասենք ինչ հետևանքներ կամ ինչ տենդենսներ եք այդտեղ տեսնում։ Լավ, ինձ թվում է բավարար է ժամանակը, ինչ որ բան կա, արձագանք կա, եթե չկա, փորձենք մեկ-մեկնաբանենք, հա։ Հիմա նայեք, նայում ենք, որ օրինակ, հիմա այստեղ շատ կախված է, թե որ թվերին ենք նայում, հա, նայում ենք 1970 թվականին, 1967 թվականին տեսնում ենք, որ միջին խավի տեսակարգը շրջանտանների մեջ եղել է 53.8%։ Միջին խավը ոնց է սահմանված 35-ից 100 000 դոլար, հա, 2019-ին 48.5. Հիմա ես այս գրաֆիկը երբ որ ցույց տվեց իմ ընկերներից մեկին, ես գլուխը բռնեց, ու տես, որ ես քեզ ասում եմ, միջին խավը վերանում է, փոքրանում է, այդ անհավասարությունը առաջանում է, բայց արդյոք էտենց է։ Երևի թե դա չի, որտեղ եթե նայում ենք իր վերևի մուկ կապույտին, տեսնում ենք, որ հա, միջին խավը քչացել է, դրա փոխարեն ավելացել է բարձր խավը, հա, այսինքն ու նաև մինչեւի նայում ենք ներքևը, հա, low income-ը 36.4-ից վերածվել է 25.4-ի, 25.4-ից, այսինքն low-ը բարձրացել է middle-ը բարձրացել է high income-ը, հա, այսինքն սա նշանակում է, որ եթե այս գրաֆիկը ճիշտ է, սա նշանակում է, որ իրականում ոչ թե միջին խավը վերանում է հարուստները հարստանում են, աղքատները աղքատանում են, այլ լրիվ հակառակը։ Լավ։ Հիմա այս գրաֆիկը շատ կան, որոնք հավանում եմ, բայց սրանք երևի այս 3-ն են։ Եղիկյանի գրաֆիկը քիչ հասկացա ոնց դնեմ բանի մեջ, իր անիմացիան դրա համար էլ կթողնեմ, դուք ինձ հիմա իր Facebook-ում կգտնեք։ Ահա, ոպայման։ Իրոք շատ է տեղքիրը, որովհետև հենց Միացյալ Նահանգներում այդ քաղաքականության հետ կապված շատ այս խնդիրները ու շատ սխալ են օգտագործում data-ն, նմանավանդ visualization-ներով շատ հեշտ է խաբել ինչ-որ մի data-ի իրականությունը։ Շատ հետաքրքիր է, հուսով եմ այսպիսի բաները Հայաստանում կարողանանք մի օր օգտագործել, կունենանք այս data-ն, որ կարողանանք visualize-անենք ու տեսնենք ինչ է կատարվում մեր մոտ։ Արդեն կարող եք սկսել հենց քննարկումը, ինչպես պատրաստ, ինչպես ստանալ ճիշտ visualization-ներ կամ պատկերումներ։ Շատ լավ։ Ես իր, հա, սա մի բան է, որ ես կարծում եմ հիմա ամերիկյան համասանում այս data visualization-ը առկա ու իր մի մասն է, որը շուտով լինել է, սակայն հիմա principles of good visualization, հա, սա ոչ թե ասում է ինչպես պետք է լինի, այլ ավելի շատ միգուցե մի քանի շատ ստացած տեխնիկական բան չկա, հա, տեխնիկական ոչ մի բան չենք նայել։ Ուրեմն ես շատ երկար ժամանակ, որ մտածում եմ 2 տարի առաջ, ինձ գիտեի, որ ես առական ես եմ կարդալու աշխարհում երևի data visualization-ի մասին, այնպես գիրք չկա, որ պատվիրած չնեմ, ես իմ հետևի գրապահարանը, որ տեսնում եք, դրա մի պոլկան մենակ տվյալների վիզուալիզացիան, որ շատ տարբեր ոլորտներից բաներից դրած։ Բայց հետո վերադարձով կանգնեցի 3 գրքի վրա, 3-ն էլ կլասիկ գրքեր են, 3-ից ոչ մեկի տպագրած տարբերակը չունեմ, սա PDF-ներ եմ ուտես։ Բայց դրանցից մեկը սա է, The Visual Display of Quantitative Information, Edward Tufte, ու իմ կարծիքով սա տվյալների վիզուալիզացիա երևի լավագույն գիրքն է, որ կարելի է գտնել։ Սա
աստվածաշունչ չի, բայց այտենց մի քիչ մոտ է իրան գտնվում, հա։ Ու այն ինչ որ ես հիմա պատմել եմ, այս սկզբունքները լավ վիզուալիզացիաների, սա վերցրեց այս տաֆտիի գրքից, ու օրինակներն էլ մեծ մասն էլ վերցրեց այս տաֆտիի գրքից։ Հա, մի քանիսը ես եմ մշակել, բայց մեծ մասը վերցրեց այս տաֆտիի գրքից։ Ուրեմն տաֆտին ասեն շատ սիրուն խոսք ունի, ոչ մի չար ջանք։ Չգիտեմ, ոնց կարանք սա թարգմանենք հայերեն։ DataPoint-ը սիրում ամեն ինչը թարգմանել հայերեն, սա կարակ դնեք, որ փորձենք թարգմանել հայերեն, բայց ինչն էր տաֆտին անվանում չար ջանք, ասում էր, երբ որ դու վերցնում ես գրաֆիկը ու ցանկացած բան այդ գրաֆիկի վրա, որը չի օգնում ինֆորմացիա փոխանցելուն, հա, կամ ստացված է կամ դրված է նրա համար, որ կամ ոչ թե նրա համար, բայց իրական ստացման ես, որ ինքը շեղում է նայողի ուշադրությունը բուն իր վիճակագրական իմաստից, հա, այդ դա ոչ մի չարջանք։ Կամ այլ կերպ ասած, ես չարջանք եմ համարում այն ամեն ինչ, ինչ որ եթե դու գրաֆիկի վրայից հանես, դրանց գրաֆիկի իմաստը չի փոխվում։ Այսինքն չարջանք վերջին հաշվով տես կանանք ասեմ, կամ սա սահմանումները տրված է, այսինքն ցանկացած բան, որ իր մեջ ոչ մի ինֆորմացիոն բաղադրիչ չունի։ Հիմա նայեք, հա, տաֆտին նաև սենց մի հատ ուրիշ բան է սահմանում, ասում է data ink, հա, ինքը գիտենք, թանաքն է, ասում է data ink դա թանաքի այն մասն է, որը երբ որ դու գրաֆիկը տպում ես, ինքը ծախսվում է գրաֆիկի վրա, հենց այդ դատան ներկայացնելու վրա։ Այսինքն եթե դու data ink-ը հանես, դրանից գրաֆիկը զգալիորեն կտուժվի, ինքը կսկսի ուրիշ ինֆորմացիա տալ։ Հա, կամ չի տա ինֆորմացիան նենց ոնց որ մենք ուզում ենք իրան տանք։ Հա, այսինքն data ink-ը դա մեր գրաֆիկի այն մասն է, որը հնարավոր չի գրաֆիկից անել ու պետք չի անել։ Ու դրանից հետո բանը տաֆտին ասես մի հատ բանը սահմանում, ասում է data ink ratio, ասում է data ink-ը այն թանակը, որը ծախսվում է հենց այդ data-ի կոմպոնենտները փոխանցելու համար, բաժանած ընդհանուր թանակի վրա, որը ծախսվում է գրաֆիկը տպելու վրա։ Հա, ինքը ասում է, որ սա պետք է ձգտի 1-ի։ Հա, այսինքն եթե նույնիսկ 1, մենք ամեն ինչ պետք է անենք, որ սա հավասար լինի 1-ի, այսինքն գրաֆիկի վրա ոչ մի ավելորդ էլեմենտ չպետք է լինի։ Լավ։ Եթե այսքան նորմալ ենք, եկեք մի հատ սենց բանն այն գրաֆիկ նայենք, սա այն Excel-ի գրաֆերի վատ ժամանակներից մնացած այս ինչ-որ բանն է, որը մինչև հիմա շատ հաճախակի կարանք հանդիպենք, հա։ Իրան որ նայում ենք, ինքը principi սենց միգուցե սենց visual intro pleasing բան կա իրա մեջ, հա, կա background-ս է իրա մեջ, կա մոխրագույն բան, կան գույներ, հա, ինչ ասեղ Երևանի 4 քաղաքներում վաճառքներ ներկայացրած։ Հիմա ասեք ծրա data ink ratio-ն ինչքան է ձեր կարծիքով։ Հատ մտածեք, եթե մտածում ենք data ink ratio-ն ինչքան է, պետք է մտածենք, թե մենք այս գրաֆիկից ինչը կարանք հանենք, ինչն է ավելորդ, ինչն է ստեղ այն մասը, որը մեզ բացարձակ ոչ մի ինֆորմացիա չի տալիս։ Հիմա փորձեք մի քանի վայրկյան մտածել ձեր մեջ, ու հետո կտեսնենք, որ իրականում հնարավոր է հանել շատ ավելի շատ, քան դուք ստեղ պատկերացնում եք, որ կարելի է հանել։ Լավ։ Նախ, background, ինչ է մոխրագույն։ Սա մի քիչ վիճելի թեմա է, դրա հետ կապված հետո մի քիչ ուշ կվիճենք, որտեվ բոլոր ggplot-ի ֆանատները գիտեն, որ մեր բոլորի plot-երի background-ը մոխրագույն է, բայց այսինքն կան իմաստը, ինչ է ինքը մոխրագույն, հանում ենք։ Սա հանեցինք, այն ինչ կարանք անենք։ Ինչի՞ է, երբ որ մենք սյունակները դրված է սպիտակի մեջ, ինչ մեր ինչն է պետք իր հետևի սև ֆոնը։ Հա, սա բացարձակ որևէ ինֆորմացիա մեզ չի տալիս, սա էլ ենք շարունակում ենք անել։ Հիմա տեսնում ենք, որ սյունակների տակ գրած է քաղաքների անունը, մի հատ էլ իր տակ դրած է 4-ը բանով նորից այդ գույները, որն ինչա նշանակում։ Այսինքն փաստորեն մենք երկու նույն ինֆորմացիան երկու անգամ տալիս ենք, սա էլ ենք անում։ Ինչն է մնացել ավելորդ։ Լեգենդները հանելուց հետո ինչն է մնացել ավելորդ։ Հիմա տեսնում ենք, որ սա ասենց ինչ-որ 3D բաներ կա իրա մեջ, ասենց ստվեր է տված բաների, եթե նայեմ եք բարերին, սա էլ էլի ինչ-որ սիրուն բանա, որը
կա ինստում ամենակ Excel PowerPoint-երի մեջ, ուրիշ ոչ մի տեղ չկա, դու մտքի մասը չեն հասկանում, սա էլ է կարելյան։ Էլ ինչը կարանք անենք։ Գույները, հա։ Հիմա մենք գիտենք, որ մենք սա կատեգորիկ ինֆորմացիա ենք ցուցադրում, մենք գիտենք, որ սրանք 4 տարբեր քաղաք են, հա, ասենք ինչ իմաստ ունի, ստեղ հիմա ամեն բանը նորից գունավորել։ Սենց որ հանում ենք, տեսնում ենք, որ ինքը արդեն ստեղ ինքը մոտավորապես դառնում է ավելի լավ։ Հիմա ոնց իրան էլի անանա որ լավացնել։ Հա, սա սարկածը արդեն բնականաբար ggplot-ով։ Հիմա եկեք նայենք սրան, հա, հիմա սա ինչքանը ոնց է կարելի լավացնել։ Եկեք մի բան նայենք գրաֆիկին ու փորձենք հասկանալ, թե ոնց կարանք մենք ստեղ մաքսիմիզացնենք այդ data integration, որ իրա մեջ մնա մենակ թանակը, այն թանակը, որը օգտագործվում է կոնկրետ նրա համար, որպեսզի մենք տանք այն ինֆորմացիան, ցույց տանք այն ինֆորմացիան, որն ուզում ենք։ Մտքեր կան։ Ես օրինակ կարող եմ մի բան ասել, հենց այդ հետևի բարը, այդ գծագույնը կարելի է վերացնել։ Grid line-ը կարելի է հանել, չէ՞։ Հիմա սկսում ենք հանել։ Հիմա մի քիչ սուբյեկտիվ կլինի սա, բայց մոտեցումը, ասենք chart-ի վերնագիրը տեսնենք, sales city, sales by city, ասենք, չգիտեմ, ամյա 0 ավելեմ գրել, 10,000 դրամ հաշված, ենթադրենք դե։ Հիմա եթե սա կա, այդ դեպքում ես արդեն իրա ներքևի XY առանցքների անունները հանում եմ։ Հա, իրանք ինձ պետք չեն, որտեղ վերնագիրը ինքը արդեն իսկ ասում է, թե սա ինչի մասին է։ Էլ ի՞նչ կարանք անենք։ Եթե bar chart-ի գլխին դրել ենք իրա բաները, արժեքները, այսինքն մենք գիտենք, որ կապան 4.5-ը, Գյումրիում 3.5-ը, Վանաձորում 4.3-ը, Վանաձորում 3.5-ը, հետևաբար մեր Y-ների առանցքի այս թվերը, որ մենք դրել ենք, հա, սա մեզ բացարձակապես պեչին, լրացուցիչ ինֆորմացիա չի տալիս։ Սա էլ ենք անում։ Հիմա ի՞նչ ա մնում։ Սա հանեցինք, տեսնում ենք, որ այս փոքր թիկերը մնացել է։ Հիմա էլ անում ենք այս թիկերը, չէ՞, որտեղ ինքը մեզ ոչի բան չի տալիս։ Հաջորդիվ ճիշտ եք ասում, արդեն հանում ենք հետևի իր grid line-ները, որտեղ իրանք մեզ ինֆորմացիա չեն տալիս։ Հիմա արդեն կարանք նաև մի քիչ առաջ են գնում, հանում ենք ստեղի թիկերը, Y-ների առանցքի թիկերը։ Այ ինչ ենք մենք ggplot-ը սիրում, որտեվ ggplot-ը մեզ ամեն ինչ շատ sense սիրուն, էլեգանտ, հեշտ ձևի լինում է անել ու գրաֆիկի վրա ցանկացած բան հնարավոր կոնտրոլը։ Սա էլ հանեցիք։ Հիմա մնացել է հետևի gray font-ը, ինքը ինչ մեր ինչին է պետք, ու որպեսզի իմանանք ինքը մեր ինչին է պետք, մենք գնում ենք մեծագույն head leaf-ի մի գիրքը բացում ենք, elegant graphics with ggplot, որտեղ ինքը ասում է, որ gray background-ը ինքը դնում է գրաֆիկի վրա նրա համար, որ եթե այս գրաֆիկը տրվում է բանին, հա, տպագրության, հա, որպեսզի գրաֆը ինքը իրանով սպիտակ ֆոնից տպված գրքի կամ բանի սպիտակ ֆոնից մի քիչ տարբերի, այդ gray background-ը պետք է։ Իմ կարծիքով պետք չի իրանը կարելի հանել։ Ստեղ ես մի քիչ overdo եմ արել, որտեվ միգուցե ստեղ լավ կլներ բոլոր դեպքերում X-երի ու Y-երի համար sense իր առանցքները գոնե առնվազն լիներ, հա, բայց մտած գրաֆ սարքելուց միշտ պետքա մենք այս ուղությամբ մտածենք, հա, այսինքն մենք պետքա միշտ նայենք թե գրաֆիկի վրա որ էլեմենտներն են ավելորդ, որ էլեմենտներն է կարելի հանել, այնպես որ դրանից գրաֆիկի արժեքը կամ իր փոխանցած ինֆորմացիան չտուժվի։ Իմաստը որ նայում ենք, ասենք այն ինֆորմացիան, ինչ որ մեզ պետք է, մենք շատ հստակ տեսնում ենք առանց որևէ ավելորդություններ։ Լավ։ Հիմա նայում ենք Էդվարդ Տաֆտի 6-ը սկզբունքներին, որոնք վերաբերում են նրան, թե լավ վիզուալիզացիայի 6-ը սկզբունքներ միջալի շատ են, դա տարբեր մարտիկերի մեջ տարբեր բաներ են գտնում, բայց սրանք են 6 հատնա, որոնք հիմնականում առանձնացվում են, հա, ասումա առաջինը շատ կարևոր սկզբունք է, ասումա որ այնպես իբրև թվերն են ցույց տրվում գրաֆիկում, պետքա իրականում համապատասխանեն իրանց իրական ֆիզիկական արժեքներին։ Այսինքն եթե մենք օրինակ այս ինչ-որ լավ օրինակ չգտա, հեսա մի քանի օրինակով կնայենք սա ինչա ներկայացնեմ, երկրորդն ասումա որ գրաֆը պետքա, գրաֆի վրա պետքա շատ լավ ճիշտ label-ներ լինեն, վերնագիրը լինի, այսինքն մարդը գրաֆը տեսնելիս պետք է հասկանա X-երի առանցքի ինչն է, Y-երի առանցքի ինչա, այդ ամեն ինչ գրաֆի ինչի մասին է, ինչ ժամանակահատվածի համար է եւ այլն։
Երրորդս, show data variation or design variation, սա տավտի նրա համար առաջբերում, որտեվ շատ հաճախակի այս նամանավանդ ինֆոգրաֆիկների դարում, հա, մարդիկ շատ ավելի շատ հուպ են տալի նրան, որ լինի սիրուն վիզուալիզացիա, ես դրա իմաստը չեմ հասկանում, չեն շեկում, սիրուն գրաֆիկ, գրաֆիկը սիրուն այնքանով, ինչքանով ինքը կարողանում է իր մեսիջը տալ, այնքան ասում է պետքա ցույց տալ թե տվյալները, տվյալների վարիացիան ոնց է, հա, ոչ թե պետքա հուպ տալ դիզայնի վարիացիայի վրա։ Չորրորդ կետը ժամանակային շարքերին ա վերաբերում, շատ սպեցիֆիկա դա թողնենք։ Հինգերորդը the number of information carrying variables, այսինքն երբ որ դու գրաֆը նայում ես իր չափողականությունները, պետքա համապատասխանի քանակը, պետքա լինի նույնը, ինչքան փոփոխական դու օգտագործել ես այդ գրաֆիկը սարքելուց։ Հիմա սա առաջին հերթին թվում ա բան, այդ շատ ակնհայտ, բայց հիմա մենք կտեսնենք տավտից մի քանի օրինակներ, որոնք ցույց կտամ, որ դա միշտ չի օրինակ լինում։ Դասում են graphics must not quote the data out of context, միշտ գրաֆիկը պետքա ինչ-որ որոշակի line context տա։ Ու այս context-ով մանիպուլյացիաները շատ-շատ են, ու բոլորով պետքա պատրաստ լինեք նրան, որ մարդիկ այս մեծ հատվածից ուղղակի վերցնում են այն մասը, որը իրականում համապատասխանում է իրանց մեսիջին ու այդ մասն ենք ցույց տալիս, հա, իրականում եթե դուք ուզում եք հասկանալ ինչ ակատարում, դուք պետք է ավելի մեծ կոնտեքստ ունենաք։ Նայեք, սա առաջին սկզբունքը, հա, ասում representation of numbers as physically measured, պետք է, այսինքն թվերը պետք է համապատասխանեն գրաֆիկի վրայի թվերը, ամենից պետք է համապատասխանեն իրանց իրական չափողականություններին։ Մի հատ կարևոր բան կա, թե ինչի մենք չենք սիրում pie chart-եր, հա, որտեվ կա սենց լուրջ խնդիր, կամ մարդիկ, որոնք սենց ուղղակի pie chart-որ տեսնում են, միանգամից, օ, pie chart-ը հանեք, տարեք, ինչի, ինչի օրինակ pie chart-ը վատ։ Ինչի է pie chart-ը վատ։ Հիմա եթե մենք օրինակ վերադառնանք այս մեր գրաֆիկին, հա, եթե մենք ուզենանք հասկանանք օրինակ Վանաձորում վաճառքները քանի անգամ ավելի շատ, քան Երևանում, ոչ թե կոնկրետիվ, այլ մոտավորապես, հա, մեզ ինչ է պետք։ Մեզ պետք է մտովի ես Վանաձորի սյունակի բարձրությունը, հա, բաժանել Երևանի սյունակի բարձրության վրա, այսինքն այստեղ նույնիսկ մեզ ուղղակի մակերեսը պետք է հաշվել, ընդհանրապես մեկի բարձրությունը բաժանում ենք մյուսի բարձրության վրա։ Հիմա երբ որ մենք ունենք pie chart, մենք ունենք երկու այդ pie-ի slice-երը, մասերն, ուզում ենք հասկանանք որը որից ավելի մեծ, մենք ինչ պետք է անենք, մենք պետք է հաշվենք մտովի մեզ բարդ մակերես, հա, որտեվ եթե հիմա ես ձեզ հարցնեմ ուղղակի մակերեսն է ոնց հաշվել, ուղղակի մակերես կամ ոնց հաշվել շրջանի մակերես, հա, միանշանակա, որ ուղղակի մակերեսի բանաձևը առաջին հերթին ու շատ ավելի հեշտ է գալու մեր մտքին, քան շրջանի մակերեսը։ Anyway, ասումա, the visual perception of the data, կլինի դա մակերես, կլինի բարձրություն, կլինի լայնություն, կլինի երկարություն, թե ինչ պետքա պրոպորցիոնալ լինի իրական դատային։ Հա, հիմա եկեք նայենք, թե որ դեպքերում է, որ սա այտենց չի լինում։ Հա, մինչև այդ գնալը, մինչև այդ նայելը, տավտի միած լավ օրինակ ա բերում, մի հատ լավ բան է սահմանում, life factor-ը կամ խոփեության գործոն, հա, որը ասում է հավասար է էֆեկտի այն չափը, որը ցույց է տրվում գրաֆիկում, բաժանած էֆեկտի այն չափը, որը կա իրականում դատայում։ Հա, մենք ասում ենք, որ այս life factor-ը պետք է հավասար լինի 1-ի, երբ որ ինքը 1-ից մեծ է լինում, այդ նշանակում է արդեն մարդիկ ինչ-որ բան են փորձում խոփել։ Հիմա ո՞նց է այդ խոփեբայությունը տեղի ունենում։ Սա մի հատ հետաքրքիր օրինակ է էլի տավտի գրքից։ Օրինակը ցույց է տալիս, թե mass per gallon-ն է ցույց տալիս, ամ 1 գալոնով քանի մահոն է կարելի քշել, դա ցույց է տալիս, թե ժամանակի ընթացքում սա ոնց է փոխվում։ Այն ամենավերևը մենք ունենք 1078-ը, այս ներքև ունենք 85 թվականը։ Հիմա այն վերևի գրաֆում, հա, 18 մահոն է per gallon, այս ներքևի գրաֆում 85 թվականին 5.3-ը։ Հիմա եթե դուք փորձեք մի բան մտածեք ու ասեք, քանի անգամ է այդ ցուցանիշը աճել։
Նաև, եթե նայում ենք այս գծերին, հա, այս 78 թվականի գիծը, գծի երկարությունը 0.5 ինչ է, ու 85 թվի գծի երկարությունը 5.3 ինչ է. Հիմա եթե մենք նայում ենք գրաֆիկին, մենք կարանք հասկանանք, թե ընդհանրապես մեզ ինչ են փորձում ցույց տալ, այս size effect-ը ինչ քանի անգամ է աճել. Նայում ենք, տեսնում ենք, որ 1978-ին Myers-Briggs-ը 18-ը, 1985-ին 27.5-ը աճել, այսինքն աճել է 53%-ով. Հասա այնա ինչ որ կա data-յում. Լավ, հիմա մենք եկեք նայենք, տեսնենք թե գրաֆիկը մեզ ինչ է ցույց տալիս, թե դա քանի անգամ է աճել, հա, ուրեմն 1978 թվականի համապատասխան այդ գիծը, որ մենք ստեղ տեսանք, մտուզ նորից ուշադրություն դարձնենք, այդ գիծը, հա, իր երկարությունը 0.6 ինչ է, ու 1985-ին 5.3 ինչ, մենք տեսնում ենք, որ գրաֆիկը մեզ ցույց է տալիս, որ ասես ցուցանիշն աճել է 783%-ով։ Իրական աճը, դատան 53%-ը, գրաֆիկը ցույց է տալիս, որ աճը տեղ ունեցել 783%-ը։ Այսինքն, երբ որ մեկը բաժանենք մյուսին, ստանում ենք life factor equal to 14.7, այսինքն մոտավորապես տարիսը 14.7 անգամ այս գրաֆիկը փորձում է մեզ խաբել։ Հիմա տեսնենք ոնց է ավելի հաճախ տեղի ունենում այս life factor-ը եւ ոնց է օգտագործում խաբելու համար։ Այստեղ գրաֆիկա տրված, որը Twitter-ի Security Exchange Commission տրված իր feeling-ներից է, որ իրանք փորձում են IPO-ի դուրս գային, որակը մի քիչ լավ չի, որովհետև հենց իրամիջից է հանած, իսկ այնտեղ այդ որակը սենց է, ինքը ցույց է տալիս ամսական ակտիվ user-ների քանակը։ Հիմա կարաք նայեք մի պայս գրաֆիկին ու փորձեք հասկանալ, թե ինչ է այս գրաֆիկում ինչի ու ինչի ենք մենք ենթադրում, որ այստեղ կա life factor։ Մի բան, որը ես էլ եմ իմ գրաֆիկներում ցույց տալու, որ այդ նույն բանը ես էլ եմ անում հաճախակի, բայց միշտ դրան պետք է ուշադիր լինել։ Ուրեմն խնդիրը նրանն է, որ մեր մոտ ստեղ փաստորեն Y-ների առանցքը չի սկսում 0-ից, հա, երբ որ մենք չենք սկսում Y-ների առանցքը 0-ից, ժամանակի ընթացքում աճը, տոկոսային աճը, բացարձակ թվերով ստեղ որ նայում ենք, միշտ շատ ավելի մեծ է երևում, քան եթե մենք գրաֆիկը փորձենք Y-ների առանցքը փորձենք սկսենք 0-ից, հա։ Իրանք ցենց են արել, հատուկ սկսել են 100-ից, որպեսզի ցույց տան, որ վիզուալ դուք նայեք ու ձեր մոտ տպավորություն ստացվի, որ չէ, աճը միայն 1-ը կա, բայց այդ աճը շատ ավելի մեծ է, որտեղ մենք ցենց նայում ենք, օրինակ 2013-ին եղել է 218, հա, մարտի 31-ին եղել է 138, եթե մենք զուտ ուղակի վիզուալ նայենք գրաֆիկին, մենք եթերում ենք, որ մոտ 3 անգամ աճը եղել, այնի չէ, աճը ավելի քիչ է, քան 2 անգամ։ Լավ, timeline view-ները արդեն իրանք բանով են արել, 0-ով են սկսել, այս երկու գրաֆիկն է եղել, որ իրանց մոտ եղել է։ Հիմա եթե գրաֆիկորեն դնենք ու փորձենք այս նույն բանն անենք arrow-ով, հա, սա այնա ինչ որ Twitter-ն է արել, հա, սա այն կլներ, եթե մենք մեր գրաֆիկը գրաֆիկում Y-ների առանցքը սկսենք 0-ից։ Հիմա տարբերությունը տեսեք, ասենք, ստեղ ինչքան աճ է երևում 2013-ի երկրորդ եռամսյակին 2011-ի 2012-ի համար, ու աճը ինչքան է ստեղ երև։ Դրա համար սկզբում կա, որ ասում են, նամանավան ժամանակային շարքի վիզուալիզացիա համար ցանկալի է մի սկսել 0-ից ու ցանկալի է ուղարկել օգտագործել line chart-եր, bar chart-երի փոխարեն։ Տավտին, սա ձեզ ուղղակի մտածելու թեմա, առաջարկում ասում եմ, կարելի է սկսել գրաֆիկը ոչ 0-ից, եթե դուք օգտագործում եք line chart-եր, ուղղակի ես մտածեք, թե ինչ։ Մյուսը, որ Տավտին երկրորդ սկզբունքը որ բերում, ասում այն, որ պետք է լինի շատ հստակ label-ներ, հա, դատան պետք է, գրաֆիկը պետք է լինի նենց, որ դու գրաֆիկի նայելը միանգամից հասկանաք, թե ինչի մասին, հա, օրինակ, ասենք, ստեղ height and weight, հա, ունենք մարդու քաշ, ունենք մարդու boy, այստեղ ավելի ցանկալի կլինի, որ այս գրաֆիկում քաշի կողքը գրում ենք, ասես կիլոգրամների մասին է խոսքը, height-ի կողքը գրում ենք, ասես սանտիմետրերի մասին է խոսքը, դա միշտ պարզ գաղափար է, բայց որ դեպքում սա պետք է լինի։ Երրորդ սկզբունք, ասում եմ show data variation not design variation։ Հիմա այս սեմյատ գրաֆիկա OPEC-ի նավթի գներն է, հա, 73-ից 78 թվականն է, հետո սկսում է ցույց տալ, ինչա տեղ ունեմ դրանից հետո, հա, 79 թվականին արդեն հունվարից մարտ, ապրիլից արդեն երամսակներով է գնում, հա, հունիսից սեպտեմբեր, օկտեմբերից դեկտեմբեր։ Հիմա սա որ նայում ենք, մենք սենց լուր սենց բան ենք մեր աչքին ընկնում, հա, նախ գրաֆիկ ինչ իրանով բավականին տգեղա, որտեվ ամեն ինչ իր մեջ լցրած է, բայց ի՞նչն է այդտեղ սխալ, որ ի՞նչն է այդտեղ սխալ, հա, տեսնում ենք, որ երբ որ մենք տարիներով ենք նայում ու երբ որ մենք նայում ենք
արդեն երամսյակներով, հա, մենք տեսնում ենք, որ շատ տարբեր vertical scale-ներ են ստեղ օգտագործվել։ Աստեղ եթե 1972-78 թվականն ենք նայում, ասում են one vertical inch equals to $8 եւ այլն։ Հա, այսինքն ստեղ էլի բավականին լավ տեղ կա մարկանց խապելու ու մարկանց որոշակի բանի մեջ գցելու։ Շուտով մնքի մեջ գցելա։ Avoid 3D graphs։ Հիմա նայեք, ստեղ էլի ցույցատրված բարելի գինը, ու մենք երբ որ նայում ենք բարելի գնին, տեսնում ենք, որ ստեղ մեկ բարել նավթի գիննա ցույց տված, բայց ինքը իբր թե բար չարտ, հա, բայց ինքը վերջինաշով բար չարտ չի, որտեվ երրորդ չափողականություն կա, որտեվ եթե մենք ուզենանք այս բաներն իրար համատենք, բարելները, այսպես էս բարերն իրար համատենք, մենք ոչ մի մակերս պետք է հաշվենք, մենք պետք է արդեն ծավալ հաշվենք, հա, բայց ստեղ եթե առաջին չափողականությունը տարինա, հա, ենթադրենք, թե երկրորդ չափողականությունը գիննա, թե ինչն է երրորդ չափողականությունը, ոչ մի կեր ոչ մեկից հասկանալի չի։ Նույն ձևի ստեղ էլի գրաֆիկ, որը ընդհանրապես ցույց է տալիս բժիշկների քանակը կամ տեսակարգը շերը, ու էլի նայում ենք տարիներով գնում, հա, ու 64 թվին ինչ ասած մեդիադիա է 75 թվականին միջ ավելի փոքր, 90 թվականին միջ ավելի փոքր։ Իսկ այս հիմա գրաֆիկա, որը էլի կարող է բերի նրան, որ կա այստեղ երրորդ չափողականություն դատայի մեջ, որը բացարձակ իրան ոնց որ դատ գրաֆիկի մեջ կա երրորդ չափողականություն, որը ինքը իրան չի արտահայտում, հա, ուստի գալիս է արդեն 5-րդ սկզբունքը, բանի, ոնց որ ասացինք, տավտի, որն ասում է, որ գրաֆիկի մեջ պետք է լինեն զգացվեն մենակ այն չափողականությունները, որոնք կարդացվում են դատայից, այսինքն պետք է լինեն մենակ այն փոփոխականները, որոնք կան դատայի մեջ։ Նորից հիմա եթե նայենք այս գրաֆիկը, ասենք մենք հիմա ոնց պետք է փորձենք համեմատենք, չգիտեմ, 79 թվականը 73 թվականի հետ, հա, ասենք մտովի եթե ուզենանք բաժանենք ինչ-ինչի վրա պետք է բաժանենք այս բանի տակարի ծավալը, թե այս տակարի վերևի մասի մակերեսը, թե տակարի բարձրությունը, հա, ինքը գրաֆը, որը բավականին խապուսիկա ու տավտին ասում է, որ սա ունի life factor of 59.4։ Ասում ենք, որ գրաֆերը չպետք է ինչ-որ բան ներկայացնեն կոնտեքստից դուրս։ Հա, սա իտ ամենակարևոր բաներից մեկն է, ու շատ հաճախակի օգտագործվում է, ու կարողանում է մարկանց գցում է շփոթության մեջ այն ժամանակ, նամանավանդ այն ժամանակ, երբ որ մենք ունենք ժամանակային շարքեր, հա, ուզում ենք ցույց տանք, թե ինչ-որ բան ոնց է փոխվում ժամանակի մեջ։ Այս իմ սիրած օրինակն է, 2019 թվականին հայտարարվեց, որ Ամերիկայում ամսական կտրվածքով, եթե նայենք, անդեղ սեզոնայինությամբ ճշգրտված սևամորթների մեջ գործազրկության մակարդակը հասել է իր պատմական մինիմումին։ Ու սա սենց շատ մեծ ֆանֆարներով ամեն ձև հայտարարվեց, որ այ տեսեք Տրամպը սենց անում, որովհետև ինքը հասցրել է, այն դեմոկրատները ստացին հայտարարել, որ չէ, դա իբրեւ Տրամպի յարածը չի, դա նրանից է, որովհետև այն ժամանակ հենց մենք էինք այդ ամեն ինչը սկսել, հա։ Բայց եթե մենք իրականում նայենք այս գրաֆիկի վրա, ուշադրություն դարձեք, 0-ից չի սկսվում, Y-ների առանցք 0-ից չի սկսվում, միանգամից ասեմ, որ ես բան չասեք, ուղղակի բան ցույցալու համար, հա, այդ փոփոխությունը քան որ շատ մեծ չի, այդտեղ մի քիչ 0-ից ենք սկսում։ Այդ էլ նայում ենք, հա, տեսնում ենք, որ ինչ Տրամպը սկսել է իշխանության հայկել 2017 թվականի հունվարից, սա նվազման տենդենց ունի, նվազման տրենդ ունի, ինքը անդադ նվազում։ Մակար արդյոք Տրամպը ասի, որ սա նրա պատճառով է, որ ինքը ամերիկայի սևամորթ community-ին շատ ավելի լրացուցիչ բան է տալիս, հա, ուշադրություն է տալիս։ Դրա համար, որպեսզի հասկանանք արդյոք է տենց է թե չէ, մենք պետք է հետ գնանք ու նայենք նրան, թե ավելի վաղ ժամանակի գնանք ու տեսնենք, թե ինչև է ոնց էր գնում։ Այսինքն եթե հետ են գնում ինչև 2010 թվականը, տեսնում ենք, որ Տրամպը ստեղ այնքան էլ կապ չունի, 2010 թվականից unemployment rate-ը անդադ նվազում է, հա, սա արդեն ոնց որ Օբամայի ժամանակներն են գնում հաստատ նախորդ իշխանություններին։ Հիմա արդյոք սա նշանակում է, որ Օբամայի ժամանակ սևամորթ բնակչությունը, Ամերիկայի սևամորթ բնակչությունը նկատմամբ հատուկ տնտեսական քաղաքականությունն է վարվել, որ իրանց մոտ բանը նվազի, այդ գործազրկությունը նվազի։ Արդյոք էս գրաֆիկը դա է ասում։
Պարզվում է, որ եթե մենք ուզում ենք հասկանանք, արդյոք այս գրաֆիկը դա է ասում, թե չէ, մենք պետք է ոչ միայն նայենք, թե սևամորտների մոտ ինչա տեղի ունենում, այլ նաև մենք իրակողքը պետք է դնենք, թե սպիտակամորտների մոտ ինչա տեղի ունենում, հա, հիմա եթե նայում ենք, ասենք ավելի երկար պերիոդ ենք վերցնում, տեսնում ենք, որ իրականում մի գուցե, եթե այս գրաֆիկի նայենք, ոչ Տրամփ առանձնակի կապ ունի այս ամեն ինչի հետ, ոչ Օբաման կապ ունի, տնտեսական ցիկլերի հետ գործում ենք, ոչ էլ ինչ-որ քաղաքականություն կա, որ ուղղված է հատուկ սևամորտների մոտ գործազրկության նվազման, ուղղակի տենց է, որ գործազրկությունը նվազումա բոլորի մոտ, երբ որ գործազրկությունն աճումա բոլորի մոտ։ Որոշների մոտ շատ է, որոշների մոտ քիչ է, բայց տեսնում ենք, որ երկուսի մոտ էլ տենդենսը նույնն է, հա, այսինքն սա շատ կարևոր է, որտեվ եթե քես, հա, ու այս գրաֆիկը հայտնվեց ինտերնետում, որը շատ ավելի լավ է փորձում ցույց տալ, թե իրականում ինչա կատարվում, այսինքն միշտ պետք է նայել ավելի երկար, ավելի լավ կոնտեքստով։ Ես երևի այսքանով ինձ թվում է ավարտեմ, ստամ երկու օրինակ էլ կա բանից, այդ տարտից, բայց ինձ թվում է կարելի ավարտել ու վերջում երեք գրքի մասին եմ ուզում խոսել, հա, որ ուզե ցանկացած մարդը, որ data visualization-ով հետաքրքրվում է, սա ամենակարևորն է։ Ես ընկեր ունեմ Մոսյան Վայնը, որ գնացել էր Մարոկո կոնֆերանսի, ոնտեղ հանդիպել էր Headley Weekend-ի հետ, դիջիպլոտի հեղինակի, ու ինձ ինձ նկարվել է հետո, այդ նկարն ուղարկել ինձ, գրում է, ասում է, պոդկերասում ես, այդ իրական մարդ է, ինքը գոյություն ունի, ասում է, իրան տեսել եմ, շփվել եմ հետ, ասում է, ինքը տենց, ինչ-որ կիսա մարդ, կիսա աստված չի, էլի, ինքը նորմալ մարդ է, ասում է, շփվում է, խոսում է, հա, ես գիկա անպայման պետք է կարդալ, որովհետև սա դիջիպլոտ սովորելու ամենալավ ձևն է, սկսել ես գիկա կարդալ։ Մյուս գիրքը բնականաբար տաֆտի և ոնց ասեցինք մաննա, The Visual Display of Quantitative Information, ու երրորդ գիրքը, որ էլի դասականա, բավականին հին գիրքը, դա Ուիլյամ Կլիվլենդի Visualizing Data, ու Ուիլյամ Կլիվլենդը մի քանի եւս նման գրքեր ունի, ու այս գրքերն ինչ են կարևոր, որովհետև իրանք ձեզ չեն սովորացնել ոնց ապետ հիստոգրամ սարքել Python-ով կամ R-ով, հա, իրանք ձեզ սովորացնել ինչ մանա հիստոգրամ, երբ ապետ հիստոգրամ օգտագործել, երբ պետքի հիստոգրամ օգտագործել, ու մամաներ։ Այսքան է, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, Հաբեթ։ Մենք անպայման գրքերը բոլորը կնշենք մեր մեկնաբանություններում վեբինարի վերջում։ Եթե հարցեր ունեք, կարող եք Facebook-ի մեկնաբանություններում դնել, իսկ եթե դուք մեր հետ Zoom-ում եք, կարող եք հարցերը անձամբ տալ կամ chat-ում կարող եք գրել։ Եթե հարցեր չլինեն Facebook-ում, մենք կավարտենք վեբինարի live միացումը։ Փոքր սպասենք, եթե չլինեն։ Ինձ թվում է հարցեր չկան։ Շատ շնորհակալություն, Հավետ, որ միացաք, և շնորհակալություն, ովքեր որ դիտում էին։ Հաջողություն։ Շնորհակալություն, որ ինձ տեսեցիք։